Մհեր Մկրտչյանն ավելին էր, քան դերասան։ Նա խորհրդանիշ էր։ Խորհրդանիշ էր հայ մարդու կերպարի, նրա թաղծոտ ու երազում բնավորության։ Ֆրունզիկին ճանաչում էին ամբողջ սովետական միությունում, և ոչ միայն ճանաչում էին, նրան սիրում էին։ Եվ ինչն է հետաքրքիր, արտաքինով այնքան խորտ սլավոնական, միջին ասիական և նույնիսկ կովկասյան մարդու սովորական տեսակին, բայց այդքան հարազատ ու ճանաչելի։ Մհեր Մկրտչյանի վաղճանից անցել են տարիներ։ Ժամանակի հեռավորությունից փորձենք հասկանալ նրա նկատմամբ այդ զարմանալի համընդհանուր սիրո գաղտնիքը։ Մեկ բան ակնհայտ է. Ֆրունզիկի աչքերում երկակի լույս կա, կա և նվիրումի ու տիեզերական բարության շող, և անպաշտպան դատապարտվածության կնիք։ Երկու հատկանիշ, երկու սկիզբ, որ բնորոշ են բոլոր զգացող հոգիներին։ Ավելին, այս հատկանիշները բնորոշ են բոլորին, անկախ կրթվածությունից և բնական ընդունակություններից։ Սակայն դա անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման էր հասկանալու մեծ արտիստի արվեստի առեղծվածը։ Պետք էր ավելին, և այդ ավելին հանճարեղ դերասանի բացարձակ անկեղծ խաղն էր, որը խաղ էլ չէր, այլ ապրում, բնական կենսակերպ բեմում, որն իր համար ընդամենը դրսի կյանքի շարունակությունն էր մի մեծ դրամատիկ մենախոսության մեջ, որ կոչվում էր թատրոն։ Թատրոնը նրա համար ոչ թե ուրիշ լինելու, այլ իր ինքնությունը ուրիշի մեջ վերապրելու ասպարեզ էր։ Վերամարմնավորման պայմանը սոսկ միջոց էր, մի ավելի մեծ, ավելի նշանակալի բան ասելու, և ասելու ոչ թե ճարտասանական լարումով, այլ ինքնասույս ու զուսպ կենտրոնացումով, որ լավագույնս դրսևորվեց Սիրանո դե Բերժերակի կերպարը կերտելիս։ Այլ ամեն ինչ խլեցիք ինձնից, և պարկ, և պատիվ, և սեր, և երասկուչը, խլեցեք, սակայն կա մի բան, որ ես տանում եմ ինձ հետ։ Ինչու ես ծնվեցի այս աշխարհի վրա, թիապարտների այս նավի վրա, ինչու ես սիրեցի իմ ծնորքները, ինչու… Ողբերգությունը նրա համար դրսին ուղված պարտադրող ճիչ չէր, այլ ապրող ճակատագիր, որի գինն ինքը գիտեր միայն, իսկ արժեքը տալիս էր ուրիշներին։ Ամենատխուր կատագերգակ արտիստն էր նա, որը ոչ մի ջանք չէր գործադրում իր խաղով կորզելու մարդկանց խինդն ու խղճահարությունը, այլ ընդամենը հրավիրում էր ականատես լինելու մարդու պատմությանը։ Պատմություն, որ ինքը չէր գրել, բայց որին տեր էր ամբողջովին։ Մհեր Մկրտչյանին հիշում ենք, և փառք Աստծո, որ նաև տեսնում ենք իր ֆիլմերով ու ներկայացումներով։ Եվ խոստովանենք, որ յուրաքանչյուրիս, անկախ մեր կարգավիճակից և նույնիսկ տրամադրությունից, նա մեզ մշտապես թվում է մտերիմ ու անխարդախ, անկաշար ու մեծ բարեկամ, որն իր խորունկ ու բիբլիական ժպիտով կարծես ասում է մեզ. Կյանքն ինձ հարվածեց, բայց կեցցե կյանքը։